10 ուշակ զանգերի աշխատանքները նախատեսված, որոնց մրցույթները հայտարարված են եւ 8 փաթեթները արդեն իսկ բացված են եւ առաջկա հայտնելունի բոլորի անունները, նաեւ մյուս երկուսի վերականգնման առումով նաեւ շարունակվող աշխատանքներ ունեն դեռևս 17 թվականից, ինչպես նաեւ 5 աշխատանքներ, որոնք չեն ավարտվել, եւ 3 աշխատանքներ վերականգնողական նախատեսվել են այդ բյուջեի խնայված միջոցներից, որոնք նախատեսված էին 18 թվականին կատարել, այսինքն 10 եւ 8 աշխատանքներ 15 միլիոն նշանակալի է մի տվյալ, որը ցանկանայի նշել, առաջին փաթեթի բացման դեպքում 6 հուշարձանի դեպքում 13 դիմող է եղել, եւ երկրորդ փաթեթին 2 հուշարձանի դեպքում 9 դիմող է, որոնք նաեւ նման արդյունք չեն ունեցել, որոնք նաեւ 9 մասնակիցը նաեւ մասնակցում են ոչ միայն 1 չափաբաժին։ Դա կապված է ավելի բաց, ավելի թափանցիկ հաստատության, պաշտպանության։